Հիշում եք, նախորդ շաբաթվա ընթացքում տեղեկություն ստացվեց, որ Վայոց ծորի մարզում կա որոշակի խաղողի քանակ, որ այն արագությամբ չի մթերվում մթերող կազմակերպությունների կողմից, ինչը ենթադրվում էր, և դա որոշակի անհանգստություն էր առաջացրել ֆերմերների մոտ։ Ձեր հանձնարարությամբ երեքշաբթի օրը պարոն Պապիկյանի հետ հանդիպեցինք այդ ֆերմերներին, որպեսզի ավելի լավ հասկանանք հարցի բնույթը։ Իրականում այն էր, որ մոտ 1000 տոննա արենի տեսակի խաղող նախնական պայմանավորվածությամբ պետք է մթերողի կողմից վճարվեր դեկտեմբերի վերջին, մինչև տարեվերջ, այդպես էր իրենց բանավոր քննարկումը ըստ էության, ինչը գյուղացիական տնտեսությունների ֆերմերների մոտ որոշակի անհանգստության պատճառ էր դարձել, և այնուհետև հաշվի առնելով, որ մենք ունենք նաև աջակցության գործիք այդ բնագավառում, այսինքն աջակցում ենք բոլոր այն մթերող կազմակերպություններին, որոնք գյուղացիական տնտեսություններին պետք է անմիջապես վճարեն մեր կողմից վարկի տոկոսների սուբսիդավորմամբ, մենք քննարկեցինք նաև մթերողների հետ, որ հասկանանք, թե խնդիրն ինչումն է։ Մենք երկու սահմանաչափ ենք հաստատել մեր ծրագրով, առաջինը պետական բյուջեից այդ նպատակով հատկացումների ընդհանուր սահմանաչափն է, որը շատ ավելի մեծ է, քան մինչ այս պահը օգտագործված է այդ նպատակով, այսինքն մենք այս տարվա բյուջեում ունենք մոտ 1 միլիարդ դրամ նախատեսված գումար, որ կարող ենք օգտագործել այդ մթերումների դիմաց վարկերի սուբսիդավորման համար, դրա 1/4-ից մի քիչ ավելին ենք օգտագործել, բայց 1 կազմակերպության հաշվով կար երկրորդ սահմանաչափը, որը 1.5 միլիարդ դրամ էր, և դա թույլ չէր տալիս, որ որևէ մթերող կազմակերպություն այդ սահմանաչափից ավելի մեծ գումար ներգրավելու դեպքում բանկային համակարգից օգտվեր պետական աջակցությունից, ինչը հանգեցնում էր նրան, որ մենք նախատեսել ենք աջակցության միջոցներ, բայց մեխանիզմի պատճառով դա չի հասնում գյուղացիական տնտեսություններին։ Եվ քննարկումների արդյունքում հիմա 1.5 միլիարդ դրամը դարձնում ենք 1.8 սահմանաչափ, և սա շատ ավելին է, քան անհրաժեշտ է այդ մնացորդ խաղողի մթերումն իրականացնելու համար, և կարևոր է այն տեսանկյունից նաև, որ եկող տարվա ընթացքում, արդեն քանի որ յուրաքանչյուր մթերող կազմակերպություն կունենա ավելի մեծ սահմանաչափ, հուսով ենք, որ այս մթերումները կիրականացվեն ավելի սահուն և որևէ խնդիր չառաջացնելով։ Եկեք խոստովանենք, որ այս հարցը ես եմ սադրել, հայտարարելով կառավարության նիստում, որ խաղողի սեզոնի մթերումը անցել է և ոչ մի աղմուկ աղաք չկա, և Աղբնաձորի մեր սիրելի հայրենակիցները շատ արագ արձագանքեցին, բայց մեծ հաշվով այդ իրողությունը չի փոխում, որովհետև բացառությունը ընդամենը հաստատում է օրինաչափությունը, և ուրախ եմ, որ մենք շատ արագ արձագանքել ենք և համաձայնության ենք եկել, և հարցը լուծվել է, այնպես որ կարծում եմ մեզ լավ, հիմա 10 օրից հույս ունեմ կարողանանք բոլորի շնորհավորել խաղողի մթերման սեզոնի բարեհաջող ավարտի կապակցությամբ։ Ուղղակի պարզաբանում, պարոն վարչապետ, որ այս որոշման շուրջ քննարկումների և համաձայնության արդյունքում արդեն մթերումները սկսված են։